Հետարգու պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Մենք Արցախի հետ մեր համագործակցության շատ կարևոր փուլում ենք 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի կառավարությունը շատ ավելի մեծ ակտիվությամբ է մասնակցում Արցախի սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը։ Եվ եթե ես ճիշտ եմ հիշում, 2022 թվականի Արցախի տարեկան բյուջեն աննախադեպ չափեր ունի, ինչը ըստ էության բնական է, որովհետև ետպատերազմական վերականգնումը նախ շատ կարևոր է և բնականաբար շատ ջանքեր պիտի մեզնից պահանջի, և սա բնականոն եմ ես համարում։ Ուզում եմ ընդգծել, որ 22 թվականին Հայաստանի կառավարությունը շուրջ 144 միլիարդ դրամի բյուջետային աջակցություն է տրամադրելու Արցախին, 2021 թվականին այդ թիվը գերազանցել է 100 միլիարդ դրամը, և շատ կարևոր է, և մենք բազմիցս ենք քննարկել, որ մենք ընդհանրապես զուտ սոցիալական հնարավոր ճգնաժամի կառավարման փուլից անցնենք զարգացման տրամաբանության և փորձենք մեր համագործակցությունը տեղավորել այս տրամաբանության մեջ, որ մենք զարգացման ծրագրեր իրականացնենք Արցախում։ Շատ ուրախ եմ այս քննարկման համար։ Ի դեպ, այս թեմայով սա մեր առաջին այսպիսի քննարկումը չի, մենք բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել, դրանց մի մասը զուտ աշխատանքային են եղել, չեն էլ լուսաբանվել, մյուս հատվածը նաև լուսաբանվել է, ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ կարող ենք արձանագրել, որ արդյունավետ են իրականացվում ծրագրերը։ Ես ուզում եմ հիշեցնել նաև, որ պատերազմից հետո բնականաբար շատ մեծ մտավախություններ ունեին կապված սոցիալական վիճակի, մնացած ամեն ինչի հետ։ Իհարկե պարզ է, որ սոցիալական իրավիճակը ոչ միայն Արցախում, Հայաստանում մեր երազածի նման չէ, բայց խոսքը գնում է ընդհանուր առմամբ իրադրության կառավարելիության մասին, մանավանդ որ այսօր շատ է քննարկվում նաև սոցիալական իրավիճակը, գնաճը, կովիդով պայմանավորված ըստ էության գլոբալ երևույթ է, և մենք չենք կարող առանձին վերցրած դիտարկել խնդիրը, և նաև մեր այս ամեն ինչին ավելացավ նաև պատերազմը, պատերազմի հետևանքները, և այդ առումով կարող ենք արձանագրել, որ առնվազն մենք իրադրությունը համատեղ ջանքերով կարողացել ենք որոշակի կառավարելիության տիրույթում պահել, որպեսզի ետպատերազմական իրավիճակում մանիտար ճգնաժամեր չառաջանան։ Նախ ուզում եմ բավարարչապետ նորից իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը պատերազմի օրերին և հետպատերազմյան ժամանակահատվածում սոցիալական խնդիրների լուծման առումով որևէ խնդիր չի եղել անկախ տրամադրվող նպաստների և ծավալներից ելնելով, սկսած առողջապահական տեղավորման և հետագա նրանց խնդիրների լուծման առումով, միշտ մենք զգացել ենք, որ Հայաստանի կառավարությունը, անդամները, ընդհանուր առմամբ բոլոր պաշտոնյաների կողմից եղել է միշտ վերաբերմունք այնպիսին, որ այս ցանր ժամանակահատվածում Ղարաբաղցին միշտ տեսել են այդ աջակցությունը, և հետպատերազմյան ժամանակահատվածում ամեն ինչ արել ենք, որպեսզի կարողանանք լուծել մեր ամենածանր խնդիրը՝ տեղահանված բնակչությանը հնարավորություն տալ առաջին հերթին Արցախում և Հայաստանում ժամանակավոր ապաստան գտնել և իհարկե այդ արմատական լուծումն էլ տարու առումով։ Պարզապես նշեմ, որ 2022 թվականին ավելի հստակ 140 միլիարդ դրամ միայն միշտ պետական վարկ և ուղարկի դրամաշնոր Արցախի բյուջեին, բացի դրանից Հայաստանի կառավարությունը սոցապ նախարարության ծրագրերով բազմաթիվ սոցիալական ծրագրեր իրականացրել է ուղակի, դրա համար թիվը շատ-շատ ավելի մեծ է, և դրան շնորհիվ մեզ հաջողվել է արտագաղթը կանխել, այսօր լուծել ավելի կարևոր խնդիրներ։ Ուզում եմ նշել, պարոն, որ արդեն 300 բնակարան ավարտված է և արդեն հանձնված է հիմնականում տեղահանված զովազների ընտանիքներին, և երկրորդը կարիքավոր առաջին հերթին այն ընտանիքներին, որոնք ավելի սուղ են զգում,
Բնականաշինություն սկսված է 3000 տների շինարարության առումով, մոտ 500 բնակարան մենք հին ֆոնդից գյուղերում արկածազատ ֆոնդից վերանորոգել ենք տրամադրել, մոտ 2000 բնակարան արդեն նախագծում է, որ պետք է սկսենք 2022 թվականին։ Այսինքն այդ 5000 բնակարանային շինարարության ծրագրում մենք հիմնականում նաև հին ֆոնդերը, որտեղ չեն ապրում, դրանք էլ վերագործարկելու, մենք լուծելու ենք այն խնդիրը, որը մեր առջև դրել ենք։ Իդեպ պարմարշետ նշեմ նաև այու, որ 144 միլիարդի պարագայում մեզ հաջողվելու է լուծել այդ արկա խնդիրները և ոչ միայն բնական շինության, մենք շատ հավակնոտ ծրագրեր ենք սկսել, կառուցում է արդեն Բադարա Ստեփանակերտ խողովակաշար, որ ամբողջությամբ լուծելու է ոչ միայն Ստեփանակերտի որակյալ խմելու ջրի հարցը, այլ նաև այդ կառուցող բնակավայրերը, որի մի մասը գտնում է Ստեփանակերտի հարակից տարածքներում, նաև դրանց խնդիրը, զուգահեռ ջրամբարը Բադարայի, որը անկախ Արցախի պատմության մեջ աննախադեպ երևույթ է, արդեն աշխատանքները սկսված են, ավարտման փուլում է սովետար կոչվող ջրանցքի աշխատանքները, որը լրացուցիչ 3000 հեկտար ոռոգման հնարավորություն է տալու, և մենք զուգահեռ, այդ որ նշեցիք, տնտեսական ծրագրերի իրականացման առումով մեր աշխատանքներն են կատարում, բազմաթիվ արտիզան ջրհորների, որպեսզի գյուղատնտեսությունը, որը պիտի դառնա լոկոմոտիվը մեր ընդհանուր տնտեսության, շարժվի առաջ, նշեմ բեզմետալսի առումով, որ արդեն հիմնականում աշխատում է 70-80% զորությամբ, դա պլանավորված է, լուծվել է ջրի մատակարարման հարցը, էներգետիկայի մատակարարման հարցը, արտացոլումը պետական բյուջեի մուտքերի մասով, որ եթե 2021 թվականին պլանային եղել է 17 միլիարդ, կատարել ենք 34 միլիարդ, այս տարի նախատեսել ենք ծրագրով 40 միլիարդ, բայց իհարկե մենք սպասելիքները շատ ավելի մեծ է, դրան զուգահեռ տարբեր բարեգործական ծրագրերով մենք համագործակցությամբ նաև ջերմոցային տնտեսություններ, այլ ուղղություններ ևս զարգացնում ենք։ Ընդհանուրապես, պարմարշավիտ, բնականաշինության տեմպերը համապատասխանում են այն ծավալներին, որը միասին քննարկել ենք և եկել ենք համաձայնության, զուգահեռ Հայաստան համահայկական հիմնադրամը 1061 բնակարան է կառուցում, բացի բնակարաններից նաև ենթակառուցվածքային այլ ծրագրեր, ջրագծեր այլ գյուղերում, այլ բնակավայրերում, ասֆալտապատում, այսինքն ծրագրերը իրականացնում են բոլոր ենթակառուցվածքներ բոլոր ուղղությամբ և նաև բնականաշինությամբ, հաջողվել ամենակարևոր խնդիրը լուծել, հոսանքի խնդիրը, և համարյա անխափան կարողացել ենք մինչև այսօր դեռ պահպանել այդ իրավիճակը, որտեղ ծանր է եղել հզորությունների մատակարարման, ապահովման առումով և այլն, և եթե որևէ ֆորս մաժոր չլինի, մենք նաև այդ հարցն ենք դառնում լուծած, այն դեպքում, որ բեզ մետլսի անհրաժեշտ հոսանքը ևս կարողացել ենք մատակարարել։ Ընդհանուր առմամբ ուզում եմ գոհնակություն հայտնել պարմարշավ ձևավորված այդ համագործակցության առումով, և պատասխանատուների հետ մշտապես կապի մեջ ենք։ Շնորհակալություն։